փորձագետ հայության այսօրյան ցանկացող բարեկեցության ներհավեն ընդունելու համար այսօր երկու թեման է արդարադառնալու ուրեմն նախ ցեք առաջինից մենք հիտարկել ենք ձեզ ինչ հետևում դառնում հայաստանյան ներքաղաքական դաշտում իրադարձությունները շուտով շատ արագ են փոփոխվում ինչ ակնկալիքներ կարող են ունենալ ինչ հետևանքներ ունենան այս ցանկացումները որտեղ ունեցան համենի 2-3 օրվա մեջ Ես խոսքը սկսեմ միգուցե շատ զարմանալի մի փաստարկով, որ Հայաստանում շատ յուրահատուկ մի իրավիճակ է ստեղծվել, երբ բոլորս, այդ թվում նաև իշխանությունները և ընդդիմությունները իրար արժենք, և թող ստեղ ոչ ոք իրենց լավ իմաստով չներկայացնի, քանի որ եթե կան բազմաթիվ վատ դրսևորումներ և նրանք տևում են արդեն 25 տարի անընդ մեջ, սա նշանակում է, որ յուրաքանչյուրս ամեն մեկս մեր փայ պատասխանատվություն ենք կրում։ Ես բերեմ մի քանի դրսևորումներ, որ օրինակ 91 թվականից բազմաթիվ դեմքերի հետևից գնում են մի քանի անգամ այն պարագայում, որ այդ դեմքերը թե իշխանական դաշտում ժամանակին, թե ընդդիմադիր դաշտում արդյունք չեն տվել։ Սա մեզ մոտ ֆենոմենալ մի երևույթ է, որտեղ գիտեք ինչ, պետության կառավարման հարցում առավել ևս համար մեկ ցուցանիշը պետք է լինի արդյունք։ Իսկ մարդիկ պարբերաբար տապալում են իրենց գործունեությունը թե իշխանական թևում, թե ընդդիմադիր թևում, թե քաղաքացիական, թե քաղաքական, չգիտեմ, որ բոլոր ոլորտները կարող եք ասել։ Եվ արդյունքում ինչ-որ ժամանակ հետո իրենց հետևից նորից գնում են մարդիկ, ավելին ամեն մեկի շուրջ ընդ կուր վկաների մի խումբ է ստեղծվում, որոնք անկախ նրանից հաջողություն կա, չկա, միշտ պաշտպանում են առանց մտածելու այն երևույթը, որտեղ իրենք գոյություն ունեն։ Եվ դրա համար ասենք թե շատ հետաքրքիր մի արտահայտություն, չէ՞, դարեր շարունակ մեզ բնորոշ, բարոյական հաղթանակ։ Բարոյական հաղթանակ ասում են այն ժամանակ, երբ դեֆակտո պարտություն են կրել։ Հիմա էլ նոր արտահայտություն են շրջանառության մեջ դրել, տակտիկական նահանջ։ Ժողովուրդ ջան, եկեք բառախաղերով չզբաղվենք, պարտություն ընդունենք, որ պարտություն է, որտեղ երբ մենք ընդունում ենք, կապ չունի ովքեր ենք իշխանության մեջ, թե ընդդիմադիրների մեջ, եթե մենք ընդունում ենք, որ չի ստացվել, դա շատ ավելի գնահատվում է մարդկանց կողմից, քան թե ես մենք ամեն անգամ բարոյական հաղթանակ, տակտիկական նահանջ եւ այլն։ Սա նշանակում է, որ ոչ միայն մենք իրար չենք հարգում, այլ նաև չենք վստահում և բանի տեղ չենք դնում։ 2014 թվականից սկսվեց մի հետաքրքիր գործընթաց, բացահայտումների արագությունը մեծ թափ հավաքեց։ Ինձ համար որպես կառավարման փորձագետի մեկ չափանիշ կա բացահայտումների, արդյունք չտալու։ Մնացած, ով ինչ է խոսում, ինչ է առաջարկում, սիրուն է, սիրուն չի, փայլուն անցյալ ունի, ոչ փայլուն ապագա է խոստանում, դա ինձ համար արժեքը զրո է։ Առավել ևս, որ 1991 թվականից որպես կանոն ստեղծվել է մի փակ ակումբ, այսպես կոչված ընտրյալների, ինչ եմ ասում այսպես կոչված, որտեղ իրենք ընտրյալ չեն, իրենց որակական տվյալներով, այդ փակ ակումբը բառացիորեն չի թողնում, որ նոր շունչ, նոր արյուն մտնի Հայաստան և ճնշում է ցանկացած մի բան, որը կարող է նոր երևույթ ցույց տալ։ Եվ ինչ է ստացվում, որ մեզ մոտ այդ շղթան պտտվում է մեկ իշխանական թևում, մեկ քաղաքական, մեկ քաղաքացիական, մեկ աստված գիտի որտեղ, և գրեթե նույն մարդիկ են։ Ես այս բլոկը ավարտելով մի հատ հարց տամ։ Եթե դուք գիտեք, որ այս վարորդը պարբերաբար վթար է անում, պարբերաբար
դուք անձամբ ձեր երեխաներով, ձեր ոտիկներով, բարեկամներով այդ ավտոմեքենան կնստեք թե ոչ, իհարկե ոչ։ Իսկ ինչու հենց խոսքը գնում է պետության մասին, մենք պարբերաբար հույսեր ենք կապում նույն դեմքերի։ Ուղղակի չեմ հասկանում, այս գիտեք ինչ, ամփոփելով ասեմ, մենք հայերս, այն ինչ վերաբերում է մեր կենցաղին, մեր անձնական հարցերին, շատ պրագմատիկ են, շատ իրատես, հենց խոսքը գնում է պետության մակարդակի մասին, պետության կառավարման, մենք դառնում ենք 10 ամսական ռոմանտիկ երեխա, չի կարելի նման բան թույլ տալ, իսկ քանի որ մենք նման տեսակի ռոմանտիկ երեխաներ ենք, մենք լավ օգտագործվում ենք, սա աստրամասը։ Շնորհակալություն, պարոն Մեսրոպյան, ձեր խոսքից հարց առաջացավ մոտս, որ ասում եք նոր շունչ, նոր արյուն չի ստացվում, որ Հայաստան մտնի, իսկ կա այդպիսի նոր շունչ, նոր արյուն։ Ես կարող եմ շատ կարճ հարցով այդ հարցին պատասխանեմ, իսկ մենք ման ենք գալիս, մեկ և երկրորդը, իրոք մենք ուզում ենք նման մարդիկ լինեն, ոչ, ոչ, հիմա պատկերացրեք, մոռանանք Հայաստանը, ամեն մեկս ինչ-որ ֆիրմայի հիմնադիրն է, ղեկավարն է, և մենք հավաքում ենք մեր անձնակազմը, ծանոթ, բարեկամի, ընդհանրապես նրանում կարելի է քիչ աշխատավարձ տալ, և այլն և այլն, ո՞նց եք կարծում, այդ ֆիրմայի անձնակազմը որակյալ է լինելու, ոչ, բայց դրանից չի բոխում, որ որակյալ մասնագետներ չկա, ինչ նպատակ դրել ենք, ինչ ընտրասերման չափորոշիչներ դրել ենք, եթե դրվում ենք ԽՍՀՄ Քավորսանի բարեկամ, ուրեմն պետք չի ասել, որտեղ են լավ մասնագետները, եթե նման մոտեցումն է մեզ մոտ, այո, մեր վերնախավը կլինի անվորակ, որտեղ մենք նման ձևով պահանջներ ենք դնում, նման որակի պահանջներ ենք դնում, ես 1991 թվականի սեպտեմբերի 21-ին չեմ տեսել որպես երևույթ, առանձին դեպքեր իհարկե կան, որպես երևույթ, որ քրտինքի մեջ ման են գալիս պրոֆեսիոնալներին, որևէ ոլորտում, առանձին դեպքեր կան, որպես երևույթ չկա, հիմա ինչ ման եք գալիս, դա ունեք, ինչ ման չեք գալիս, դա չունեք, սա շատ տրամաբանական։ Բայց հասարակությունը ինչ անի, ման գա իր համար առաջնորդ, ինչ դա չունեք։ Ոչ, նայք, հասարակությունը չի կարա առաջնորդ ման գա, ես ձեզ հետ համաձայն եմ, բայց չափորոշիչները, պահանջները հասարակությունը պետք է ունենա, ես իմ խոսքս ինչից սկսեցի, որ մենք պարբերաբար գնում ենք այն մարդկանց հետևից, որոնք մի քանի անգամ ուղակի տապալել են, տարբեր ոլորտներ, ճիշտ է, մենք ենք չէ արդեն գնում, մեզ ոչով ձեռով ոտով չի քաշտալիս, ուրեմն մեր չափորոշիչները, մեր պահանջները, պլինտուսի մակարդակի, գիտեք պլինտուսը արդեն շրիշակը, շրիշակի մակարդակի վրա ենք դնում, ինչքան ցածր է մակարդակը, այդքան ցածր որակի մասնագետներ կամ չմասնագետներ մենք կկանչենք, հասկանում եք, անուն ազգանունի մասին չէ, այդ հարցում ես ձեզ հետ համաձայն եմ, բայց չափորոշիչներ, ցանկացած կին, որ ուզում ամուսնանա, գիտակցաբար կամ անգիտակցաբար ինքը ինչ-որ պահանջները չէ դնում, և խեղտեք իրան, ինքը ցածր այդ պահանջներին ամուսին չի ընտրի, իսկ ստեղ մենք ընդհանրապես պահանջներ չենք դնում, ով ավելի շատ դոշացեցում, վեհ-վեհ բաներ է խոսում, հասկանում եք, լացակումած ինչ-որ սցենաներ է անում և այլն, և դրան զուգահեռ համար մեկ պահանջարկ, արդյունք չի տալիս, մենք էլի ընտրում ենք, բա ինչ ենք ասում։ Իսկ եթե հարցի մյուս կողմից նայեք, դաշտում ունեք պոտենցիալ այնպիսի մի քաղաքական ուժ կամ միավորում, որ ամեն դեպքում եթե տեսնենք հասարակության շրջանում այսպիսի կրիտիկական զանգվածի ծավալը մեծ, այսինքն այդ հարթակը կա, պետք է ամեն օգտագործել, մենք ունենք պոտենցիալ գործարք։ Շատ լավ հարց տվեք, բայց հիմա ես էլի կպատասխանեմ մի քիչ երևի անսպասելի տեսանկյունից, դուք գիտեք չէ, պահանջարկի ու առաջարկի օրենք, ինչ պահանջում ես, այն ստանում ես, դա և տնտեսական օրենք է, և մարդկային սոցիալական օրենք է, մարդկային հարաբերությունների, բոլոր ոլորտներում այսպես, թե այնպես այդ օրենքը դրսևորվում է, ճիշտ է, հիմա, եթե մենք ունենք այն ինչ ունենք, ուրեմն դա է մեր պահանջարկը, հասկանում եք, հակառակը չի կարող լինի, եթե դուք
շատ բծախնդիր եք ձեր արտաքինի վերաբերյալ, դուք շատ փայլուն տեսք ունենաք արտաքին, հասկանում եք։ Եվ ամեն ինչ կանեք, որ գտնեք ամենալավ միջոցները, հա, ամենալավ մեթոդները, դուք կգտնեք, որտեղ դա ձեզ պետք է։ Դուք դա ընտրել եք եւ պահանջում եք ուրիշներից եւ ձեզանից։ Չի կարող պատահի, որ դուք բարձր պահանջ դնեք եւ ցածր բերքահավաք ունենաք, ցածր որակի։ Դա բացառվում է, հասկանում եք։ Ես բերում եմ օբյեկտիվ օրենքը որպես օրինակ։ Իսկ այն հարցի ձեր այն մասին, իսկ կան տեսադաշտում, իսկ մենք ուր ենք նայում։ Մենք այդ տեղերը չենք նայում։ Այդ բացեք ZLM-ները, էլեկտրոնային, նույն YouTube-ը եւ այլն։ Պարբերաբար շատ քիչ դուք կտեսնեք բարձր մակարդակի վերլուծություններ, բարձր մակարդակի մոտեցումներ, ինչու՞ չէ, պրոֆեսիոնալիզմ եւ այլն։ Իսկ հիմա նայեք ZLM-ներում դրանց նյութերի տեսակարար կշիռը, իսկ 1% չկա։ Իսկ այս մարդ այս բանը ասեց, հիմա ինքը կստանա պաշտոն, թե չէ, նման նորության համար ZLM-ները լծվում են ու խեղդում են, հասկանում եք։ Դա նույն բանն է, ոնց մեր հեռուստատեսությունները նայում են կլկլոցային, ասես ցածր մակարդակի երաշտություն։ Հիմա կարո՞ղ է ձեր մտքով անցնել, որ մեզ մոտ չկան լավ երկիչներ։ Շատ կան։ Իսկ ինչու են քիչ դնում։ Ինչու՞ դուք երբևից է տեսել եք, որ մենք օրինակ Արթուր Մեսչյանի ինչ որ երկեր նորից կրկնեն ինչ որ ZLM-ներով։ Ոչ։ Կլկլոց, վայ կորոնամ ես, դու գնացիր, թե վերս ջարդվեցին, հա 1.90 բոյի հաստավիս երկիչները երկում են։ Ու մենք դա դնում ենք, չէ՞։ Եվ ո՞նց ենք բացադրում։ Փայլուն, ասում է ժողովուրդը դա է ուզում լսել։ Լավ, լավ է։ Մարքեթոլոգեր դառել բոլորը, հասկանու եք, գիտեն ժողովուրդը ինչ է ուզում։ Լավ է, եղավ ու ժողովուրդ ասես, չէ, մենք այն վատի հետևից ենք գնում։ Բայց կա, չէ, այդպես կոչված պետական քաղաքականություն, հասկանու՞մ եք։ Դե պետական քաղաքականություն չունենք։ Ապրի։ Տեսակ, չունենք ու չենք էլ ուզում ունենալ։ Մենք ո՞նց ենք գնում։ Մենք ասում ենք, այն ինչ բերում է առավելագույն շահույթ, դա ցուցադրենք, ճիշտ է։ Հետո ասում ենք, բա ուր է լավը։ Այն, ով շատ փող է տալիս, լավագույն դեպքում պոպսայը երաշխության մասով։ Մեզ մոտ չափոնշի որնա, շատ փող, բայց տանեմ, ինչի՞ ձեռ։ Դեն դիմությունը փող չունի, որ դիմությունը։ Ես հիմա օրինակը բերեցի երաշխության։ Ընդդիմությունը ես ուրիշի փողերը չեմ հաշվում։ Ընդդիմությունը այդպես չէ, որ փող չունի։ Ես չեմ ուզում մատնանշեմ անձեր եւ տեսեք իրենք ինչպես են ապրում, հա, ինչ ավտոմեքենաներ են քշում։ Չեմ ուզում դրան անդրադառնալ։ Դա դժվար չի։ Բայց դա չի պատճառը, հասկանում եք։ Այն ինչ մենք ուզում ենք, դա էլ ստանում ենք։ Բեռնարդ Շոուն լավ խոսք ունի։ Եթե չես գնահատում այն ինչ ունես, ապա կունենաս այն ինչ գնահատում ես։ Այդ դա մենք ստանում ենք։ Փոքր ես ասեցի։ Ասեցիք, սա դատական արժանիում։ Պետք է խոստովանեն։ Չէ, ես ասում եմ, մենք մեր պարտությունները սկզբում ձեր խոսքը։ Հա, սկզբում պարտությունները բարոյական հաղթանակի պես ենք ընդունում, կամ տակտիկական նահանջ, մենք բոլորս կապ չունի, իշխանությունն է տապալել ինչ որ ոլորտ է, դիմությունը դրա մասին չի, ու մենք համակերպվում ենք դրան, հասկանում եք, մեզ մոտ չկա պատասխանատվություն ինստիտուտը, լինի դա իշխանավոր, լինի դա անդիմադիր, ցենց փողկապի չենք բռնում ու ասում ենք մի հատ պատասխան տուր, ամենաչոր դաժան, մեզ մոտ պատասխանատվության ինստիտուտը մեր մեջ ուղեղի մեջ հոգում է չկա։ Դա ուրեմն հիմա հստակեցրեք, ինչ տեղի ունեցավ, հարցը սկզբում է դեր, եւ ինչ է տեսնում է ցանկացած։ Ինչ տեղի ունեցավ, ասեցի, ինչ մենք ստացանք այն ինչ ունենք, այն պահանջները, որ մենք դնում ենք, ես դուք բոլորս, մենք ունենք այս վիճակը, անհաջող պետական կառավարման, սարսափելի անհաջող, սարսափելի անվորակ ընդվզում եւ պարբերաբար հիասթափվող, ջլատվող ժողովուրդ։ Երկը։ Երկը։ Ես կարծեմ ասեցի երկու երկ։ Առաջին երկը։ Մենք պետք է վերջապես մեր պահանջարկները փոխենք բոլորս, այսինքն
պարտադրենք, որպեսզի ասպարեզ գան պրոֆեսիոնալները։ Երկրորդը, պահանջենք բոլոր ձախողումների հեղինակները անուն առ անուն պատասխան տան։ Եվ առաջինը պետք է սկսել ընդդիմադիր դաշտից, գիտեք ինչի, որ ժողովուրդը տեսնի, որ ընդդիմադիր դաշտը բոլորն էլ կարող են սխալվել, բայց ընդդիմադիր դաշտում տապալվողը պատասխան է տալիս։ Իսկ մեզ մոտ ընդդիմադիր դաշտը իրեն պահում է այնպես, ինչպես իշխանական դաշտը, հասկանում եք, տապալվողը սվաղում գնում է, էլի ջերերես է դուրս գալիս, ու մենք հանդուրժում ենք, երբ նույն առաջնորդների հետևից մենք շարժվում ենք, մենք կամավոր, սա նշանակում է, որ մենք իրեն ներել ենք տապալումը, ճիշտ է, համաձայն եք ինձ հետ, ուրեմն կլինի երկրորդ տապալում, երրորդ տապալում։ Շնորհակալություն եւ մեր երկրորդ թեման՝ դրա դառնանք քթերցեն հարցը կապված շրջանառության հարցի։ Այդ հարցի պատասխանը շատ կարճ է, ինչպես էլ դա կարճ կպատասխանեմ։ Ուրեմն տեսեք, նորից մեզանում էլի ձևավորված ռոմանտիկ իրականությունից կտրված սպասումներ են եւ դրա վրա մենք շատ ժամանակ ենք ծախսում, քննարկումներ ենք անում եւ այլն։ Օլիգարխիկ տնտեսական համակարգում վերցնել եւ խոսել ինչ որ առանձին հարկատեսակի մասին, դա ռոմանտիզմի գագաթնակետ է։ Առավել եւս, երբ այդ հարկատեսակը շատ սիրուն ձևով է ներկայացնում ճակերտավորում, ասում են, մենք սա անում ենք, որպեսզի ինչ որ քայլից հետո սկսենք արդեն բարիբունի մաստով ճնշել մեծ բիզնեսը, օլիգարխներին կարող բերենք ամբողջությամբ իրենց հսկողական դաշտ։ Գիտեք, չէ՞, նման ձևով են ներկայացնում։ Ուրեմն արդեն այդ մոտեցումը ծիծաղելի է, որովհետև ի վերջո, քանի որ օլիգարխիկ կառավարման համակարգ է, մեզ մոտ տնտեսական ցանկացած հարկ կբերի ավելի մեծ բեռը կտանի դեպի փոքր եւ միջին բիզնեսը, իսկ խոշոր բիզնեսը միշտ կօգտվի։ Ինչու՞, որովհետև օլիգարխիկ համակարգում օլիգարխը առնվազն երկու խոշոր սկզբունքային առավելություններ ունի։ Ինքը կարող է ներազդել պետության կողմից ընդունված օրենքների վրա, մեկ, եւ ինքը կարող է տարբեր ճանապարհներով, ներառյալ ձախ ճանապարհներով իրեն ապահովել արտոնյալ պայմաններ։ Սա նշանակում է, պատկերացրեք, մենք բոլորս այդ օլիգարխ ենք և մեզ առաջարկում են նոր օրենքա, շրջանառության հարկի, նոր հարկի հարկատեսակ շրջանառության։ Եթե ես նորմալ օլիգարխ եմ, ես ամեն ինչ կանեմ, որ այդ օրենքը ինձ ծառայի, առավել եւս, որ ես դա հնարավորությունները ունեմ, ես ներթափանցված եմ եւ գործադիր մարմնի եւ մեջ եւ օրենսդիր եւ ամենտեղ, ինչու՞ չօգտագործեմ։ Իմ ես առողջ դրամաբանությամբ դեր մարդ եմ, բնական է ցանկացած իրավիճակ պետք է օգտագործեմ իմ օգտին։ Հետևաբար խոսալ ավելի խորը նման օրենքի եւ նման օրենքների մասին դա նայվություն։ Շատ լավ, շատ հարցեր։ Եթե չկա ես Չկան եղած իրավիճակում անկնկալիքներ չկան։ Ես մի հատ զավեշտական մի նախադասություն ասեմ։ Անհնարին է չփոխվելով, հա, թե ներքուստ, թե արտաքուստ գործելավոչի մեջ սпасել այլ արդյունքներ։ Նման բան գոյություն չունի։ Եթե ես կյանքում ուզում եմ նոր արդյունք ունենալ, ես ինքս պետք է իմ վրա աշխատեմ, փոխվեմ, նոր ձևերով հասնեմ նոր արդյունքի։ Հին ձևերով նոր արդյունքների սпасել դա արդեն անգամ մանկամտություն չի, այլ արդեն հոգեբուժարանի հարց է։ Ուզեք սա անհնարին է պատկերը։ Մենք գիտեք ոնց ենք ուզում։ Մենք ուզում ենք չփոխվել։ Ուզում ենք Աստված ոչանի մեզ լրացուցիչ խնդիրներ չբերենք։ Ընդհանրապես իրար նկատմամբ շարունակենք կեղծավորությունը, անպարկեշտությունը եւ այլն մի օր արթնանանք նորացված Հայաստանում։ Սա արդեն հոգեբանական հարց է։
դրա համար կան հոգեբուժարաններ, դրա մասնագետներ, սա իմ հարցը չի կներեք, ես հոգեբուժության մեջ մասնագետ չեմ։ Իսկ գործընթացներ տեսնում եք այդ ամեն ինչ նոր ուժ, նոր ես իմ արյուն, այդպես չեմ տեսնում, գիտեք ինչու չեմ տեսնում, որովհետև բացեք ինչ գրում են ԶԼՄ-ները 10 տարի առաջ եւ հիմա, ինչ է մեր հոգեհարազատ եղել 10 տարի առաջ եւ հիմա, ոչ մի բան չի փոխվել, ինչի պետք է ինչ-որ բան փոխվի։ Եթե դուք նորից հարում եք, այդ ուժերին կարող են վստահել, ուրեմն դուք ինչ-որ բան տեսել եք, որ գնում եք նախախորհրդարան, հիմնադիր խորհրդարան։ Տեսեք, մեզ մոտ բոլոր պրոցեսները ոնց են սկսվում, որպես կանոն, ընդվզման պրոցեսները, սկսում է բավականին հետաքրքիր, առաջի փուլը բավական պրոդուկտիվ, հետո ներխուժում է ընտրասերում չանցած մարդիկ եւ սկսում են որակը գցել այս կամ այն ընդվզման։ Մենք մի կոպիտ սխալ ենք անում ընդհանրապես մեր գործնեության մեջ։ Մենք ասում ենք հավաքենք, հետո ընտրասերենք։ Դա կոպիտ սխալ է, պետք է ընտրասերել, հետո հավաքել։ Որովհետեւ երբ դու հավաքում ես այն հույսով, որ կընտրասերես, եւ հավաքում ես, որպեսզի շատ քանակ ապահովես, հա, այդ վախը բոլոր ընդվզող ուժերի մեջ կա, հանգած լուսանց չմտնեմ, շատ համակիր ունենամ, շատ անդամներ ունեմ, ու ով ցանկություն ունի, վերցնում են գրեթե առանց ստուգման։ Դա ինչին ա բերում։ Եթե ամեն մեկին, համարի ամեն մեկին ընդունում ես շարժման որակը, ընկնում է, եւ այդ շարժումը ինչ որ պահից միշտ ունենում է անհաջողություններ։ Եվ այդ անհաջողությունները հետո սկսվում է արդեն երրորդ փուլը, որ սա բարոյական հաղթանակ է, տակտիկական նահանջներ եւ այլն։ Այ մենք առաջի կետից սխալ ենք անում, մենք պետք է ընտրասերենք բավականին կոշտ, հետո ընդունենք։ Իսկ 1991 թվականից դուք չեք ցույց տա ինձ որևէ ընդվզբող ուժ, որը այդ սկզբունքը կիրառի, ոչ մի անչ։ Հարցեր, եթե չկան որևէ բաներ, կարելի է ասել, որ ես ուրեմն չեմ։ Եվ ավտոկրատ արդյունք։